Հայաստանական բանակային գիշեր հատուկ հրթիռային համակարգերով ուկրաինական ուղղաթիռների անգարներ է ոչնչացրել։ Կադրերը Դաշնության պաշտպանության նախարարությունը հրապարակել։ Դոնեցկում 1 օրում վիրավորվել է 28 խաղաղբնակիչ։ Կիևը նոր տվյալներ է հայտնել ծողված երեխաների մասին։ Պատերազմի 28 օրում 121 երեխա է զոհվել, 167-ը վիրավոր է։ Զելենսկին հայտարարել է, որ բանակցությունները շատ բարդ են, երբեմն սկանդալային, բայց առաջընթաց կա։